Ես Բաբկենն եմ, այսօրվա այսօր ձեզ կներկայացնեմ 3D printing-ի մասին որոշ փաստեր, մեր աշխատանքի մասին կխոսեմ, ու նաև կուզենամ մի հատ այնց փոքր քննարկում ունենանք, որ հետաքրքիր է manufacturing-ը ու 3D printing-ը. Գլխավոր հարցը սա է, թե ոնց անենք, որ մեր Հայաստանում եռաչափ տպագրությունը ու թվային արդյունաբերությունը զարգանա ու մենք կարողանանք ինչ-որ զարգ տալ։ Ուրեմն հարցերից մեկը հետևյալն է, թե 3D printing-ի մասին բոլորս վստահ եմ լսել ենք, բայց ինչ է 3D printing-ը, խաղալիքներ տպելու, ինչ-որ հետաքրքիր ստատուետկաներ, սուվենիրներ կամ տարբեր բաներ, թե ինչ-որ լուրջ բանը, որը կարա հեղափոխություն բերի արդյունաբերության և մեր առօրյա կյանքի, մեր կարա փոխի հեղափոխություն անի մեր ամբողջ կյանքը, թե ոչ։ Մենք կփորձենք այդ հասկանալ։ 9 տեսակի եռաչափ տպագրության բաներ կան, մեթոդներ կան, որոնցից 3-ն են ամենատարածվածը։ Այս առաջինը fuse deposition modeling-ը, սովոր այնա, ինչը մենք բոլորս տեսել ենք, որ պլաստիկը այսենց դնում է դպրոցներում, արմատներում, ֆաբլաբերում, համասարաներում, հիմնական բոլոր տեղերում կան այդ դրանցից։ Այս մյուս տարբերակները իրենք շատ հետաքրքիր են, դեռ բավականին թանկ են, որ եթե սրանք իջել են գնով, այս առաջի տեսակը գինը իջել է, դարել է մոտ $100, $200 մինիմում, այս մնացած այս ոլորտը դեռ շատ թանկ է, ասենք $100,000 և ավել այդ ձևի հաստոցներ են, բայց իրենք հնարավորություն են տալի մետաղ տպել, հնարավորություն են տալի ուրեմն ցեմենտ և այլ նյութեր, տարբեր շատ հետաքրքիր նյութեր։ Նախ եկեք հասկանանք ինչով է եռաչափ տպագրությունը տարբեր այն դասական արդյունաբերական տեխնոլոգիաներից, որոնք այսօր շատ լայն կիրառվում են։ Ուրեմն ֆորմատիպը դա կաղապարների միջոցով արտադրությունն է, երբ որ դու ունես կաղապար, նյութը լցվում է, սխմվում է ու դրա մեջից դուրս է գալի, պատրաստի արդեն ինչ-որ դետալ։ Սաբստրակտիվը դա, երբ որ կտրման կամ նյութի հեռացման միջոցով ստացվում է նորից դետալը։ Additive-ը շատ տարբեր է այն մյուսներից նրանով, որ նյութը ավելացվում է, այսինքն զրոյից շերտ առ շերտ նյութ է ավելացվում, ու սա իր հերթին նոր հնարավորություններ է բերում, որ դու կարող ես տարբեր դետալներ ստանալ, որոնք դասական եղանակներով շատ բարդ է կամ երբեմն նույնիսկ անհնար։ Հիմա օրինակներից մեր օրինակներ եմ բերել, սա օրինակ սովորական բանի, դրան այդ շարժվող մասն է, ռուսերեն պետլի, պետլի են ասում, ինքը հենց այս ձևով տպվել է, պրինտերից դուրս է եկել, այսինքն ոչ մի լրացուցիչ մաս մեջը չի մցվել, այլ ինքը սա հենց այս տպվել է։ Այս մեկը փոքր շարժիչ է, շարժիչի օրինակ, որը էլի այս հենց ամբողջությամբ սենց տպվել է ու սենց պրինտերի մեջից դուրս է եկել, այս մեր ուսանողներից մեկն էր գծել, այստեղ ունենք գունդ, որը սրա մեջ է ուրեմն հենց սենց էլի տպվել է, ու հետարքին ինչն է, որ այս գունդի մեջ կարելի է ինչ-որ բան դնել ու ինքը տպի, վերջացնի, այդ գունդը ամբողջովին փակ լինի ու մեջն է ինչ-որ ուրիշ բան լինի։ Այս մասը հասկացանք։ Կիրառությունների մասին եկեք մի քիչ ներկայացնեմ, կրթություն, նախատիպերի պատրաստում, արդյունաբերություն, ստեղ ես հատուկ ընդգծել եմ բժշկությունը և ճարտարապետությունը կամ շինարարությունը, որտև դրանք առանձնակի հետարքրություն են թե մեր Հայաստանի, թե մեր ուրեմն, ես մոռացա նշեմ, ես ֆաբլաբում եմ աշխատում Դիլիջանի և միջազգային դպրոցում նաև, ստեղ մենք տարբեր հետարքիր բաներ ենք անում, ընթացքում ցույց կտամ, այդ թվում նաև ուրեմն կերպարվեստի և ոսկերչության և նաև սննդի ոլորտում է սկսել եռաչափ տպագրությունը օգտագործվել։
Սա օրինական մեր ուրեմն մեր ուսանողական պրոյեկտներից այս ուրեմն ես եմ այստեղ երաչափ սկաների օգնությամբ, որը շատ տարբեր ձևերով է հնարավոր անել, թե ֆոտոներով, թե ուրեմն Microsoft-ի Kinect-ով, ու եւ ավելի լավ սարքեր էլ կան, հետո ֆայլը մշակվում է, հետո տպագրվում է, այսինքն միանգամից 3D print ես անում ու ունենում ես ինչ որ արցան կամ չգիտեմ ինչ։ Այս մեկը ավելի հետաքրքիր է, Դիլիջանի այն Միմինոյի ֆիլմի արցանը, որ ունենք 3 հերոսներով, Լեոնովին ուրեմն 3D scan են կարել եւ ցենց փոքր տպագրել ենք այս ինքը մեր 3D printer-ով։ Բժշկության ոլորտում ինչեր են կարել ներկայացնեմ։ Ուրեմն COVID-ի ժամանակ մենք այս դիմակներից ենք լիքը պատրաստել ու տարբեր բուժ հիմնարկներին ենք տվել, այս խողովակների ուրեմն միացումներ կային հատուկ, որ պետք էին այդ պահին, դրանցից ենք սարքել, տրամադրել, բայց սա ուրեմն սրանով չի սահմանափակում բժշկությունը, նաև հայտնի է, որ ատամնաբուժության մեջ է երաչափ տպագրությունը օգտագործվում, վերջույթների ուրեմն և տարբեր պրոսթետիկ ուրեմն մարմնի մասերի համար է օգտագործվում։ Սա նույնպես հետաքրքիր բան է, սա ուրեմն այրվածքները, երբ որ մարդիկ ստանում են, իրենց այդ վերքերը լավանալուց դեֆորմացվում են ու պետք է լինում հատուկ դիմակներ կրեն, որ այդ դեֆորմացիաները շատ բանի հսկողության տակ լինեն։ Սա ուրեմն մենք հատուկ ուրեմն օրթեզ պրոթեզավորման հիմնարկի հետ համատեղ արել ենք, այս մեր 3D printer-ով տպել ենք, սկան ենք արել, տպել ենք, ու այս printer-ը ինչն է շատ հատկանշական, որ ընդամենը $200 մոտ գին արժեք ունել, այսինքն ինքը շատ թանկ չի, բայց կարող է գործ անի ու միանգամից օգուտ տա։ Լավ, այս էլ է շատ հետաքրքիր բան, այս Diligent-ն է, մեր Fab Lab-ի հետևի բակն է, այս ուրեմն ջերմոցի, փոքր ջերմոցի մոդել է, որ մենք պատրաստել ենք, իր դիամետրը 4.4 մետր է, այս դետալները 3D printer-ով ուրեմն տպագրվում են, փայտերը հստակ չափերով կտրվում, հավաքվում են ու ոնցոր շատ արագ հավաքվող էժան կոնստրուկցիա է ունենում։ Հիմա այս միանգամից տեղափոխվում է նրան, որ շատերդ լսած կլենք, որ շինարարության մեջ արդեն ցեմենտով եւ ուրիշ նյութերով շենքեր են կառուցում 3D printer-ներով։ Հիմա ես ձեզ մի բան ցույց կտամ, այս կրետի նկարը դրել եմ, որտեվ տենց մի հատ պրոյեկտ կա, հենց անունը Waspender է, այդ կենթանին ինքը իր բույնը կարողանում է հյուսի ու ձրի է ինքը այդ բանը անում, այսինքն օգտագործում է այն նյութերը, որ իրան հասանելի են։ Այդ պրոյեկտի նպատակն էլ հենց այդ է, որ ուրեմն բան անեն, հնարավորինս էժան ձևով ստանան ուրեմն շինություն։ Միրոպեմ անգամից մեր վիդեոյի մասը ստեղ մի հատ փաստել ուղակի արձանագրենք, որ Acumen Research and Consulting ընկերության ուսումնասիրությունների արդյունքում իրենք ամփոփել են, որ 26 թվականին ակնկալվում է $41 միլիարդ շուկա 3D printing-ի և ուրեմն 20%-ի աճ, մինչև ուրեմն կանխատեսվում է այդքան աճ, որը բավականին մեծ է հաշվելով, որ Հայաստանի բյուջեն 13 միլիարդ է։ Հիմա մենք փորձենք մի քանի վիդեոներ ձեզ ցույց տամ, ուրեմն այս ուրեմն այդ WASP-ի մասին պատմող վիդեոն է։ Այս հենց այդ FDM printer-ներն են, որոնք պլաստիկը տպում են շերտ առ շերտ,
Իրենք մտածել են ինչի չվերցնենք եւ այդ նույն տեխնոլոգիայով ուրեմն տուն կառուցենք, բայց շատ ուրեմն հնարավորինս էժան։ Այս է տունն է, որ ինչպես տեսնում եք, այդ շինությունն է, որ իրենք ուրեմն սարքել են։ Խնդիրը եղել է, որ հնարավորինս էժանը լինի, նույնիսկ անվճար լինի, փորձել են արևային էներգիան օգտագործեն, հողը ու ծղոտը խառնել են իրար ու դա բավականին հին տեխնոլոգիա է տուն կառուցելու, հին մայաները, ազտեկները տարբեր ուրեմն ցիվիլիզացիաներ դա արել են ու իրենց մոտ բավականին հաջողվել է դա ստանալ, հեսա ցույց տամ արդեն այստեղ իրենց փորձերն ու անհաջողություններն են ցույց տալի ու իրենք նաև պատմեն, որ իրենց ոգի շնչել են հենց կրետները, որոնք հենց են իրենց տունը սարքում, որ համ հով է լինում, համ տաք է լինում, համ ամեն ինչ նորմը, այսինքն առանց ինչ-որ բարդ բաների այդ ամեն ինչը ստանում են։ Այս սենց ուրեմն ցեխը, հողը և ծղոտը խառնում են իրար, դրանից հետո այդ ամեն ինչը լցնում են այդ պրինտերի այս գլխիկի մեջ, ինքը արդեն շերտ առ շերտ շարում է այդ ամեն ինչը։ Այս էլ ուրեմն արդյունքն է։ Ինչպես? Հա, իհարկե։ Մոտ այս մեխանիզմները ինչ-որ սպեցիֆիկ պրոյեկտ ավարել, մատրաստվեցնել, իրեն վարձակի մեխանիզմները, որ այդ փորձել, որպես վաստ երեկ պրոյեկտի համար։ Ինքը ավելի շատ փորձի համար են արել իրենք, որ հնարավոր է այդ բանը անել, այսինքն ինչ-որ կոնցեպտը ուզեցել են հաստատեն, մանրամասները չգիտեմ ինչ գումարներով են արել կամ ոնց են արել, այս մյուսը ուրեմն էլի շատ հետարքիր բանա, մենս կորտե գերմանական ֆիրմանա, որը ուրեմն առաջի անգամ իրենք կարողացել են ինչպես հայտնի է Գերմանիայի շինությունների ստանդարտները բավականին խիստ են, իրենք կարողացել են այդ ստանդարտներով տուն կառուցել դիերաչափ տպագրության միջոցով ու սա բավականին նոր մարտին է թողարկվել էս ուրեմն բանը։ Այսինքն շատ բաներ են տեղի ունենում, որոնք փոխում են ինդուստրիան։ Այս ամեն ինչի նպատակը, այս որ ձեզ պատմեմ դրա համար է, որ մենք փորձենք նույն բաները կարողանանք ինչ-որ ձև մեր երկրում անել։ Հարցեր կան։ Հա, լավ։ Հիմա ուրեմն մի քիչ էլ Thingiverse-ի մասին եմ ուզում ձեզ պատմեմ, մեկ էլ Maker Movement-ի։ Ինչպես նշեցի, մենք FabLab-ում ենք աշխատում Դիլիջանի, ու FabLab-ը ինքը մեծ ցանցա 2000 FabLab կա աշխարում։ Մենք այդ լաբերից մեկն ենք ու Fab Academy-ն, որ այդ դասընթացն է միջազգային, որտեղ է ունենում, մեր լաբն էլ է մասնակցում։ Այդ դասընթացի ընթացքում շատ տարբեր բաներ ենք սովորում, նաև 3D տպագրության մասին։ Ինչն է հատկանշական, որ open source-ի արդյունաբերական տարբերակը կոչվում է open design, ու այդ ոլորտը բավականին ոնց ասենք, ամբողջ աշխարհում դեռ նոր բանի մեջ է, զարգացման մեջ է, ասենքն ծրագրավորման մեջ, եթե open source-ը հաստատված ինչ-որ կայացած ոլորտա ու լիքը տարբեր մարդիկ ունենք, այսինքն արդյունաբերության մեջ open design-ը դեռ նոր իր քայլերն է անում, բայց շատ հետարքիր բաներ են լինում։ Այդ մեր ջերմոցի բանն էր, հենց պրոյեկտը, ինքը դրած է Thingiverse-ում, այս Thingiverse-ը գրադարան է տարբեր եռաչափ ֆայլերի, որ կարող եք քաշել ու իրանք ստեղ մանրամասն նկարագրություն ունեն, թե ինչ պետք անես, ինչ սեթինգներով անես։ Մեկ էլ ուզում էի ձեզ հետաքրքիր ուրիշ գործիքներ ցույց տայ, իրոպե։ Օրինակ այս մեկը տեսնում եք, սա բանը սովորական դրեմել գործիքը, որ կա փոքր, իրենով եռաչափ պրինտերի միջոցով կարող ես մասերը տպել ու դառնա փոքրիկ սեղան սղոց, որ
կտրես, կա այսենց հետաքրքիր բան, այս տուփը օրինակ, որ կարող ես տպել, օգտագործել, այս մեկն էլ է շատ հետաքրքիր բան, սա էլ այս փոքրիկ դետալը տպում ես ու կարող ես ուրեմն քո սվերլոները կամ հայերեն գայլիկոնները սրես։ Այդքանն էի ես ուզում ասել, եթե հարցեր կան։ Մեծ հարցերը դուք որ զու ախում եք ինչ-որ պրոդուկտ տալիս եք ու աճակի թե ուղղակի սիրողական զբաղվում։ Սիրողական չենք զբաղվում, մենք ուրեմն երևի հետ գնամ եմ սլայդով այդ մասը ասեմ, հայ այս մասը որ կա, ոլորդները։ Մենք ուրեմն զբաղվում ենք այս education, prototyping and manufacturing հիմնական ու medicine-ի մեկ չել ենք մի քիչ ուրեմն ներգրաված, բայց construction-ով չենք զբաղվում, ու այդ շատ հետարքիր է, ու կուզենայինք այսինքն ինչ-որ ձև հետարքրված անձանց հետ միավորվեինք, ինչ-որ բան մտածենք ու այդ construction-ի ոլորտում ինչ-որ բան միասին անենք։ Մենք այսինքն կրթության ոլորտում բավականին ուրեմն աշխատանքներ ենք անում, այդ ուսանողներն ենք ՖԱԲ Ակադեմիայի ունենում ամեն տարի, prototyping-ով, այսինքն մեզ կարող են մարդիկ ինչ-որ պրոյեկտով դիմել, որ իրանք ինչ-որ բան են արել, այդ manufacturing-ի մասով խորհրդատվություն ստանան, ինչը որ այսինքն Fab Lab-ում կարող են երաճապ տպագրել կամ ուրիշ ինչ-որ process-ներով ստանալ, դա էլ ենք անում, medicine-ն էլ իհարկե բնականա արդեն ավելի շատ կամավորական սկզբունքով ենք օգնում, ինչով կարողանում ենք, այտենց։ Բայց այսինքն հնարավորությունները, ես չգիտեմ ինչքանով կարացա ձեզ փոխանցեմ, թե ինչ է երաճապ տպագրությունը, ինչ հնարավորություններ ունի։ Ինչ-որ product արսիք, որը վաճառում եք, թե դուք կոնկրետ ձեզ բան վերում, մոդել են վերում, ասում են կամ մոդելի դիզայն են վերում, ասում են այս մոդելի ծածկել։ Մենք վճարովի ծառայություններ ունենք, թե տպագրության, թե ուրիշ, այսինքն արտադրության ուրիշ տեսակների, ու դրանք իհարկե անում ենք, բայց մեր ոնց որ ասած հիմնական խնդիրը ոչ թե ինչ-որ մի հատ կոնկրետ վերջնական product ստանալն է, այլ ավելի շատ այդ նոր եզրում գտնվող տեխնոլոգիաները բերել, բացահայտել ու տարածելն է։ Ասիք, որ մենք դասընթացներ, Ուրեմն դիմելու համար ես ստեղ ուրեմն ունենք վիզիտկաները, պրեզենտացիայից հետո կարող եք գալ, վերցնել, մեր կոնտակտները ունենաք, ուրեմն շատ հետարքիր process է ՖԱԲ Ակադեմիան, ինքը ամեն տարի հունվարից սկսում է, հունվարի 21-ից, եթե չեմ սխալվում, ու 6 ամիս է տևում, այդ 6 ամսվա ընթացքում ամեն շաբաթը տարբեր ուրեմն process-ներ են ուսումնասիրում ստյուդենտները ու ունենում են հանձնարարություն։ Ուրեմն ամբողջ lecture-ը online-ն է արվում MIT-ից Neil Gershenfield-ի կողմից, ինքը global բանն է, դասախոսն է, ու կան regional եւ local դասախոսներ, ես local դասախոսն եմ, ես ու Մարիամը local դասախոսներն ենք, եւ այդ ձևով այս դու ոչ միայն սովորում ես երաճապ տպագրություն, սովորում ես նաեւ այդ ինչպես նշեցի subtractive manufacturing-ի մասին, formative-ի մասին ես ինչ-որ բաներ անում ու ամեն շաբաթ assignment ունես ինչ-որ բան սարքելու ֆորմայով, CNC-ներով, բաներ երաճապ printer-ով, եւ նաեւ էլեկտրոնիկայի ու ծրագրավորման մասով էլ ես դու անում, այսինքն մեր նույն Fab Lab-ում ունենք փոքր CNC, որով մենք էլ տպատախտակներ են կարողանում ստանալ, այդքանը, եթե ինքը շատ հետարքիր է, scholarship-ներ ուրեմն կա, ամեն տարի մենք fundraising ենք անում տարբեր տեղերից ու ուսանողների գումարը մեծ մասով կարողանում ենք հագել ու զեղ ընդեղից էլ ենք scholarship-եր ստանում, հենց որ եթե հետարքիր է անպայման դիմեք, ինքը բավականին մեծ աշխարհայացա փոխում այդ դասընթացը, անունը ՖԱԲ Ակադեմիան, Իմ ամենասիրած հարցերից է, ուրեմն կան open source ծրագրեր, ծրի,
ու կան վճարովի ծրագրեր, որոնցից նշեցիք։ Հիմա open source ծրագրերով սկսելը միշտ ավելի դժվար է լինում, որտեվ ինչ որ բաներ ավելի բարդ է, չի ստացվում առաջի անգամից, ինտուիտիվ չի բան, բայց հենց այդ հաղթահարում ես այդ learning curve ասածը, այսինքն այդ կորը, քո հնարավորությունները շատ ավելի խորը ու ավելի շատ են լինում։ Դրա համար այդ իմաստով Fab Academy-ն ու ուրեմն մեր Fab Lab-ը ստեղ հենց այդ բաց կոդերի ու բաց դիզայների շուրջը աշխատում ամեն ինչ անի։ Վճարովի software-ից մենք ունենք լիցենզիաները, ունենք Fusion-ին ենք ունենում, SolidWorks-ի X-Design տարբերակը կա, այդ X-Design-ն է մեզ հասնում, այսինքն մենք մեր ուսանողներին այդ ամեն դեպքում տրամադրվում է, որ իրենք եթե ուզում են, փորձեն այդ ծրագրերը համեմատեն, բայց շատ մենք խորհուրդ ենք տալի FreeCAD ծրագիրը օգտագործել, որը նախ անվճար է, երկրորդը հենց ինքը open source է, որ կարաս մեջը ինքդ միջև, այսինքն կոդի մակարդակով փոփոխություն անես, շատ բաներ անես, այտենց։ Հա, իհարկե, իհարկե։ Օրինակ, դեր Հայաստանում որ ոչինչ չի ճարտարապետ ու ռինո ծրագիրը։ Այսօր դա ռինո ծրագիրը ինքը նա շատ մեծ հնարավորություններ ունի ծրագիրը։ Այսօր դա նպատակային մարտահրավեր մնացած այլ ոլորտներում մեծանալու որ ոչ մի չի։ Դա քնի առաջապահությունը, ամուսնությունը եւ այլն։ Սենց ասեմ, ռինո ծրագրով ես ճարտարապետներ եմ տեսել, որ շենքեր էին նախագծում։ Հիմա հարցը սենց եկեք դնենք էլի, մի քիչ ձևափոխեմ ձեր հարցը, թե ինչքանով է ծրագիրը որոշում գործի որակը կամ արդյունքը։ Բնականա այդ հարցը սենց էլ կարելի է տալ, այսինքն եթե դու լավ ապարատ ունես, դու լավ ֆոտոգրաֆ ես, թե չէ։ Հիմա տենց ինչ որ ստատիստիկա կա, որ 70%-ը գործի որակի այդ օպերատորից է գալի, ոչ թե ինչ սարքա ինքը օգտագործում։ Նույնիսկ ծրագրին ա վերաբերում։ Այսինքն, եթե դու մեր ռեգիոնալ ինստրուկտորը, որը Իսրայելից էր, ինքը Stratasys երաչապ տպագրության ֆիրմայի innovation head-ն է, ինքը ասում էր, որ երբ որ ինքը նոր անդեղ ընդունվեմ, մարդիկ paint-ով ինչ-որ բաներ էին անում, ու ինքը որ հարցնում էր, ես ինչ էի անում, ասում էր 3D ենք գծում։ Ու իրանք ինչ-որ նենց էին արել, որ այդ paint-ով իրանք ինչ-որ բան էին անում, այդ սարքին էին տալի, ինքը 3D ինչ-որ բաներ անում։ Հիմա այսինքն, եթե դու կարաս paint-ով այդ բանը անես կամ բանով terminal-ով, command line-ով ինչ-որ բաներ անես, այսինքն այդ հնարավորություն ունես, միանշանակ շատ ավելի հարուստ ու մեծ experience-ա կոմոտում լինում, քան թե որ ինչ-որ պատրաստի ծրագրի ինչ-որ փոքր տոկոսը ինչ-որ ձև, այտենց, կարոցա պատասխան մաս։ Այդ երկրում, բայց միատը հավելի մողը լինքովեց, մի կարտում հա ժառադատիկ սարկերը, որ որտագործում ունեք իտերը տպակիսան համար, դրանց հետ այս 9 տեսակներից ես այս fuse deposition-ով եմ աշխատել առաջինով։ Իրա համար մեծ հաշվով կարևոր է, որ իրա slicer-ը ընդունի այդ ֆայլը։ Որոշ ներփություններ կան, որ պետք է solid ֆայլ լինի, փակ լինի, ծակեր չունենա, բայց շատ ինչ որ իրա համար էական չի, ինչ ծրագրով ես այդ ստացել, էլի։ Ու ասեմ, որ FreeCAD-ը բավականին շատ ճկուն է, ասենք է STL կամ ինչ-որ ուրիշ եռաչափայլ էքսպորտ անելու, համեմատած նույն ասենք Fusion 360-ի հետ։ Fusion 360-ը ֆայլը ուղարկում է իրան սերվեր, ընդ է processing են անում, հետ են ուղարկում, ահագին երկար է տևում, այտենց։ Այսքան լոկալ չլինում է։ Fusion-ի դեպքում չէ։ Ու Fusion-ը բավականին հաջան։ Հա, այսինքն FreeCAD-ը լրիվ հերիքա, որ ասենք այս FDM printer-ները լրիվ օգտագործես, այտենց։ Եթե հարցեր չկան, հա, իհարկե։ Հա, food production-ը, ուրեմն food production-ը լա շատ հետաքրքիր, երկու բան ասեմ, մեկը այն է, որ pancake-ներ են 3D print անում, մենք որ գնացել էինք,
հա պիցաներ են սենց, այսինքն կոմպոնենտները լցվում է, ինքը սենց նույն բանը, ասենք կրեմով կամ չգիտեմ ինչով print-ը անում։ Բայց նորություններից մեկն այն է, որ միսն են սկսել 3D print անել ու այդ տեքստուրան մսի, շոր արհեստական նյութեր կա, որով միս են ստանում մսի համա գալի, այդ ամեն ինչի տեքստուրան ստանալու համար են 3D printer-ը օգտագործում։ Իրականում ահագին բան փոխվելու է, մենք սենց ապրում ենք, բայց կարող է մի 5-10 տարուց մեր խանութներում էլ 3D print արած միս ծախեն, չգիտեմ ինչ էլ ծախեն, այտենց։ Կամ ասենք գարաժը, մենք մեր օրինակ ես շատ կուզեմ մենք ինչ-որ ձև անենք, որ գարաժ 3D print կարանանք անենք ու ահագին էժանով, ահագին ամուր եւ այտենց էլի։ Ու արագ, հա, ամենակարևորը։ Լավ, եթե հարցեր չկան, շնորհակալ եմ շատ բոլորից հետ։